Թուրքիայում եւ Սիրիայում զոհերի թիվը հասել է 21000-ի, ռադարը ԵՄԳ-ում է։ Թուրքիայում եւ Սիրիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի զոհերի թիվը գերազանցել է 21000-ը, որոնց օղափրկարարական գործողությանը մասնակցում է ավելի քան 110000 մարդ, եւս ավելի քան 5000 փրկարար այլ երկրներից է Թուրքիա ժամանել։ Հայաստանի Հանրապետության մի պաշտպանակազմը հաղորդագրություն է տարածել անդրադառնալով փաստաբանների նկատմամբ ոստիկանության բաժնում բռնություն կիրառելու մասին դուրերին։ Նրա խոսքով այսօր տարածված տեղեկությունների համաձայն սույն թվականի փետրվարի 8-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Էրեբունու բաժնում ծեծի են ենթարկվել փաստաբաններ Մարսպետ Ավաքյանը եւ Էմանուել Անանյանը։ Նույն տեղեկատվության համաձայն նախորդի ոստիկանության նույն բաժնում բռնության են ենթարկվել նաեւ փաստաբան անչափահաս պաշտպանյալները։ Դեպքի կապակցությամբ պաշտպանի աշխատակազմում սեփական նախաձեռնությամբ սկսվել է քննարկման ընթացակարգ։ Համապատասխան գրություններ կհասցեագրվեն ՀՀ գլխավոր դատախազություն եւ ՀՀ ներքին գործերի նախարարություն, նշված դեպքի հանգամանքները մանրամասն եւ բազմակողմանի քննության առարկա դարձնելու պահանջով։ Հարկ է ընդգծել, որ փաստաբանության ինստիտուտն ունի առանձնահատուկ նշանակություն իրավաբանական օգնություն ստանալու անձի սահմանադրական իրավունքի իրացման գործում։ Պատահական չէ, որ սահմանադրությամբ իր ամրագրումն է գտել նաև իրավաբանական օգնություն ապահովելու նպատակով անկախության, ինքնակառավարման և փաստաբանների իրավահավասարության վրա հիմնված փաստաբանության գործունեության գերաշխավորման պահանջը։ Փաստաբանի պաշտպանված մասնագիտական գործողությունը երկրում մարդու իրավունքների պաշտպանության համակարգը պայմանավորող է։ Արդարադատության համակարգում և իրավունքի գերակայության ապահովման գործում այն ունի առանցքային կարևորություն։ Փաստաբանի խոչընդոտ մասնագիտական գործունեության դերը եւ այդ առնչությամբ պետությունների պարտավորությունները նախատեսված են նաեւ ՄԱԿ-ի մի շարք փաստաթղթերով։ Ժողովուրդ ջան, բարիօր։ Ուրեմն, այն ինչ որ հիմա ասելու եմ, մի մասով նորություն չի, մի երկու հատ թեթև տեղեկատվություն կտամ ու կհասկանաք ինչի մասն է խոսքը։ Ուրեմն, հիմա ասի առաջ անգամ չի, երկրորդ երրորդ անգամ արդեն փակել եմ, ավել ճիշտ ոչ թե փակել եմ, այլ ուղղակի չեմ հետևելու ոչի բան, նոր բան չոր չեմ դնելու Facebook-ում, ոնց որ եղավ սեպտեմբերից առաջ, ես ուղղակի չեմ ուզում վերածվեմ ինչ որ բլոգերի, ուրիշի առասները խոսալ, ուրիշի առասները չարասները քննադատող ինչ որ մեկի, մի խոսքով հավայի խոսալու հետ գիտեք որ սեր չունեմ ու չեմ էլ ուզում ինչ-որ մի բան փոխվի, հավայի խոսացող շատ կա, թող իրենք խոսան։ Ուրեմն, հիմա աշխատում ենք շատ լուրջ, աշխատում եմ շատ լուրջ մի քանի պրոյեկտների վրա, շատ մոտ ժամանակներս կունենանք հարցակողական ռոբոտներ, ռոբոտները, որը որ հիմա արդեն սահմանում են, արդեն մի քանի ժամանակ հետո, մի երկու-երեք շաբաթվա մեջ արդեն կհամալրեն մեր առաջնագիծը, ստեղից բաներ կա ուղարկելու է, դրանք էլ հսա մի քանի օրից արդեն այդտեղ կլինի ու պատրաստ կլինի սաղ, դրա հարցակողական մոդուլներն ենք ստանալու, դրա հարցակողական մոդուլների վրա հիմա այդտեղ աշխատում են, գիտեք մեր շատ սիրելի պարոն Ղումաշյանենք են աշխատում ու մենք էլ ինչով կարանք կօգնենք, ինչ-որ նոր մտքեր կա, նոր բաներ կա, մի խոսքով չեմ ուզում շատ ծավալվեմ, այդ ամեն ինչը իմի կբերենք, իմ Հայաստան գալ չգալու մասին բնականաբար թե մեկը հանգարցակի կտենա, որտեղ ես ընդհանրապես չեմ պատրաստվում պահկված մանգալու, գիտեք որ ես միշտ երբ ուզացել եմ, ուզացել եմ գնացել եմ, այդ ոչ մեկից ոչ վախենալու բան ունեմ, ոչ էլ կարծում եմ տենց բան կա։ Ահա, մեր շատ լավ բան ասեմ, Հայաստանի պրոֆեսիոնալ դիպուկահարները, սնայպերները շատ շուտով մի քանի ժամանակ հետո կունենան նեն ձենքեր, հին ձենքեր, որ աշխարհն է երազում, աշխարհի ցանկացած դիպուկահար երազում այդ ձենքերը ունենա, հիմա դրա վրա ենք սկսել երեկվանից աշխատել, դե բնականաբար այդ ամեն ինչը դնելու, ցույց տալու ենթակա չի, դրա համար սենց դրանց իմ Facebook-ը բացելի, փակելի, ընդհանրապես կապ չունի, այն տրակտորը, որ իբր բոլորով իրար հետ պետք է առնենք, այդ տրակտորը ես
անպայման կդնեմ, այնտեղ չգիտեմ 17000 ա ոնց որ ընդհանուր հավաքվել, մի խոսքով 20000-ից ավել, այդ տրակտորը երբ որ ես սկսում էի, գոջոյն ասում էի, գոջո էր գույրեքորում հավաքվել է այդ փողը, նենց չլին, որ մարդիկ սպասեն, ու ես ինչ անեն, բայց երևի շատ մեծ կարծիք ունեի թե իմ, թե բոլորի վրա, ոչինչ, մարդիկ իրենց սխալների վրա են սովորում, բայց ես այդ տրակտորը անպայման առնելու եմ, էդի այնքան կարևոր տեխնիկա է, որ էդի առաջնագծում անպայման թեկուզ մեր զորքի համար ես պետք է առնեմ, որտեղ բանակը բոլիմենի ինչ որ կա ունի, ու հետո էլ դե բնականաբար բանակին ենք թողել այդ ամենը, չենք բերելու ստեղ, շատ լուրջ հարցակողական, շատ լուրջ զենքերի վրա ենք հիմա աշխատում, մի քանի բան կա, դրանց մասին չեմ կարա բարձրաձայնեմ, բայց այդ ամեն ինչը կլնի, այդ ամեն ինչի արդյունքը կտենաք, արդյունքների մասին ինչ որ բաներ, երբ որ ակտիվ գործողություններ սկսի, բնականաբար իմ մեջ էլի կակտիվանա, ինչ որ պետք կլնի, ինչ որ կարելի լինի ցույց տալու, ես ցույց կտամ։ Այդ տրակտորը դե հասկանում եմ, շատ խանգարողներ եղան, մի հատ շուն կա, մի հատ կապիկ կա, այնց ինչ որ իրանց ամբիցիաներից ելնելով, ես լավ գիտեմ, թե կապիկի ինչի համար տես դուրս տվեց, ես լավ գիտեմ, թե շունը ինչի համար տես դուրս տվեց, այ միջալոց մի բան էլ ասեմ, այն Շենգավիթ վարչական շրջանում ինչ որ մի հոգի կա, որ 16-ատ fake edge-ով ապրցպր լպրջ բաներ էր գրում, ինչ որ այնքան հավես ուներ, որ 180 կոմենտի կոպի պաստարած նույն բանը բաներ արը, ճիշտ ասած ես չգիտեի էլ դաժե Ալֆոնսը ինչ ա, սրճարացի տեսա պաստորին, ես Ալֆոնսը եմ եղել, որ ես խաբար չի եղել, շնորհակալություն ինֆորմացիայի համար, մի խոսքով ուշադրություն չենք դարձնում, գիտեմ ես ասում եք ուշադրություն մի դարձա, տես խոսակցեմ, ասես տրանց ուշադրություն չենք դարձնում, բայց այդ վարչական շրջանի կենթանուն, Շենգավիթ վարչական շրջանի կենթանուն, ուզում եմ հիշացնեմ, որ դու քո ստավկեն դրել ես նրա վրա, որ ես երբեք չեմ գնա ԱԾ-ը գրեմ, որ քեզ բացահայտեմ, բայց մենք ստեից էլ նենց պակաս կանոններ չունենք, որ ոնց իմացանք, որ դու փակ VPN-ով 16-ատ edge-ս բացել, ու այդ սաղ դու մենակ դու ես, մի հոգով, երկու հոգով, երեք հոգով ուզում են կարծիք կազմեն, ինչ են անում, մեսիջ ա գրում, կոմենտ ա գրում վատ, տակը կոմենտը ինքը իրան պատասխանում է նույն էջով, հայես իրան ճանաչում եմ, ճիշտ եք ասում, ասում, այդ ամեն ինչը դրեք մի կողմ, առողջականս պետք է կարգավորեմ, ես չեմ պատրաստվում սաղ կյանքը սխուլ ապրեմ, լավ նորություն եմ, ստեղի բժշկությունը, ստեղի բժիշները ասացին, որ հետազոտություններից արդեն ամսից ավել մի հատ վիրահատել էին, հետո հետազոտությունները արեցին, այդ վիրահատությունը նրա համար էր, որ ես մի ականջից լսողությունը ինչքան որ կար, հանկարծ հետի չկորեր, ձախ ականջս ընդհանրապես չի լսում, բայց բոլոր հետազոտություններից հետո պարզ եղավ, երեկ ասացին, որ կլսեմ, ամեն ինչ նորմալ կլինի, ուղղակի բուժում ա պետք, այդ ընթացքում ես բնականաբար կգամ Հայաստան, կգնամ, զորքը առաջնագծում ա, տղերքը փարքով պատվով իրանց գործանում են, կգամ, կգնամ, կբարձանամ տղերքի մոտ, բայց դուք դրա մասին ոչ մեկդ երբեք չեք էլ իմանա, կամ կարող ա մեկու մեջ ինչ-որ մի բան լինի, որ իմանաք, մի խոսքով ժամանակը ցույց կտա, ես ուզում եմ եզրափակեմ իմ շնորհակալական խոսքով այն մարդկանց, ովքեր որ իմ վթարից հետո այդքան աղոթել են իմ համար, այն մարդիկ, ովքեր որ միշտ ինձ հավատարում են, այն մարդիկ, ովքեր որ ինձ հավատում են ու վստահում են, ես ձեզնից շատ շնորհակալ եմ, շատ անկեղծ եմ ասում, շատ շնորհակալ եմ, ես վստահ եմ, որ ձեր աղոթքնա, որ նենց արեց, որ ես այդ կրիտիկական պահից դուրս եկա, այն մարդիկ, ովքեր որ շատ ուրախացան, որ իմ վթարը եղել է, ես ցավակցում եմ ձեզ, ձեր իղձերը չիրականացան, կներեք, հազար ներողություն, որ չկարացա արդարացնեմ ձեզ ու կենթանի մնացի, այն
որոշ շատ գաղտնի ինֆորմացիաներ կա, այդ ինֆորմացիաների մասին չեմ կարող ասեմ, բայց ես էդ էլ ասեմ, որ ճիշտ է, ռուսերեն չեմ ուզում խոսամ ընդհանրապես, բայց ես ձեր մասին էլ գիտեմ, ձեր մեջ էլ մարդիկ կան, որ իրանք ուղղակի հայ ազգի նվիրյալներ են, զանգում ասում են, հանգիստ եղեք, ես ձեր մասին էլ գիտեմ, ձեզ ինձ վտանգ դնել գիտեմ, մի խոսքով ժողովուրդ ջան, ցավն եմ տանում, չմտածեք, որ ես ինչ-որ բան ա եղել, որ ես քայլն եմ գնում, ուղղակի այն ժամանակ էլ 2-3 անգամ եղել ա, որ ես ուղղակի չեմ ուզում բլոգեր վերածվեմ, դրա համար աստված բոլորիդ հետ, երբ որ վստահ եղեք, չգիտեմ աստված անի թե չանի, որն ա հիմա Հայաստանի համար լավը, բայց երբ որ ակտիվ գործողություններ սկսի, իմացեք, որ ես էլի Հայաստանում եմ մնելու, էլի տեղը մնելու, չնայած ես շատ շուտով էլի կգամ, էլի հետ կգամ, մի խոսքով հանգիստ եղեք, ամեն ինչ լավ ա, ես Թուրքիայի երկրաշարժը մի քանի ամիս ինձ թվում ա մեզ ժամանակ ա տվել շունչ քաշելու, պտի այս ժամանակը շատ ճիշտ օգտագործենք, պտի նենց անենք, որ գոնը ինչ-որ բան լելուն, ոչ թե պատրաստ լինենք, այլ հաղթելուն պատրաստ լինենք. Լավ մնացեք, հայ միջալոց շատ տարատեսակ կարծիքներ կա, ուզում եմ մի բառ ես ասեմ, եթե այդ թուրքերին այդքան շատ եք խղճում, հիշեք, որ այդ լակոտները, որ դուք տենում եք փլակատների տակ, հելում են, մեծանում են, դառնում են եսիմինչեր, գորշ գայլեր ու եսիմինչեր, այդ ամեն ինչը հաշվի առեք, հա ցավալի է, ես էլ պայտակ տենում եմ, վատ եմ զգում, բայց երբ որ հիշում ենք իրանք մեծանան ինչ են դառնալու, այդ ամեն ինչին կարելի է մի հետ ուրիշ ձևով նայել. Աստված հետ նրդ, ամեն մեկը ամեն օր աշխատեք տենց անեք, որ երկրին գոնը մի օգուտ տաք. Աստված բոլորիս հետ, բռնածներիս գործին հաջողություն, լավ մնացեք.